Սառնաղբյուր գյուղ քարոզարշաւի եկող Նիկոլ Փաշինյան, Սառնաղբյուրի ու նաեւ Հայաստանի ողջ ժողովրդին տուէք իմ հետեւեալ հարցերի պատասխանները։ Հարց առաջին։ Հարուցված եւ չկարճված քրեական վարույթի նյութերով վարչական ակտ ընդունում են, թե ոչ։ Հարց երկրորդ։ Երդվյալ դիպլոմավոր բժշկին բժշկական բնույթի անհատ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու եւ հարկ չվճարելու համար քրեական պատասխանատվության ենթարկում են, թե ոչ։ Ես բժիշկ Գուրգեն Սարգսյանն եմ Շիրակի մարզի Սառնաղբյուր գյուղից, ում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, ձեզ ենթակա պետական մարմիններ ԱԱԾ-ն ու ՊԵԿ-ը 2020 թվականից մինչ օրս ենթարկում են քրեական պատասխանատվության Ազգային անվտանգության ծառայության քրեական վարույթով, միաժամանակ արդեն ենթարկվել եմ վարչական պատասխանատվության ՊԵԿ-ի կողմից ընդունված վարչական ակտերով, որոնք ընդունվել են վերոնշյալ չկարճված քրեական վարույթի նյութերը կրկնակիրառման մեջ դնելով։